Ուրեմն պարոն Եգորյանը հայտարարեց, որ ուզում է դիրքորոշում արտահայտի, բայց դիրքորոշման փոխարեն միջնորդություն ներկայացրեց, արգելի դարձան այս կազմով միջնորդություն քննվել իմ կարծիքով չի կարող, որովհետև պաշտպաններից մեկը բացակայում է, ընդրում միակ պաշտպանն է պարոն Խաչատուրովի, այս կազմով քննարկում տեղի ունենալ չի կարող. Հետևաբար, եթե պարոն Եգորյանի ասածը պետք է դիտել որպես միջնորդություն, ապա միջնորդության քննարկում եմ կարծիքով պիտի հետաձգվի, մինչև որ մասնակիցների կազմը կհամալրվի։ Սա մեկ։ Մանավանդ, որ միջնորդությունը բոլոր ամբաստանյալներին է վերաբերվում և բոլոր պաշտպաններին հաստատի։ Հիմա, եթե ընդունենք պարոն Եգորյանի ասածը իր ձևով միջնորդություն, բայց ավելի շատ բովանդակության միջնորդություն, բայց ձևով ուղղակի դիրքորոշում, և որը որ ուղղակի չպետք լուծում ստանա, ուղղակի կարծիք է հնչել, ապա կարծիքը, դիրքորոշումը կապված այդ հարցի հետ հետևյալն է։ Արգելի դատարան, եթե մենք դատավարությունը արագացնելու համար փորձենք օրենքով չնախատեսված այդ ճանապարհը ընտրել և հանրային պաշտպան ներգրավել, ապա մենք պիտի կանգնենք հետևյալ խնդրի առաջ։ Կամ այդ պաշտպանները առանց գործի նյութերին ծանոթ լինելու պիտի սկսեն մասնակցել դատավարությանը, ինչը պաշտպանական իրավունքի կոպտագույն խախտում է, որտեղ այդ դեպքում իրավաբանական օգնություն, որպես այդպիսին գոյություն ունենալ չի կարող, դառնում է ձևական։ Կամ եթե այդ հանրային պաշտպանները, որոնք որ ինչ-որ մի իրավիճակում, ինչ-որ մի անվաստանյալի դեպքում, ինչ-որ մի մտավարժանքի արդյունքում կարող հանգած ներգրավվեն, կամ ուրեմն նրանք պիտի այդ բոլոր հատորներին ծանոթանան, նոր սկսեն մասնակցել։ Իսկ սա նշանակում է ոչ թե դատականիստի ընթացքի արագացում, այլ դատականիստը 2-3 ամսով հետաձգում։ Այսինքն այս առաջարկը ըստ էության գործի քննության ընթացքը խոչընդոտող առաջարկ։ Էլ չեմ ասում են հանգամանքների մասին, եթե անձը ունի պաշտպան, պաշտպանի հետ քննարկում է այնպիսի հարցեր, որը որևէ ուրիշ մարդու հետ չի կարող քննարկել։ Եվ եթե պետությունը անձին ստիպում է ունենալ նաև հանրային պաշտպան, ըստ էության ստիպում է նաև այդ մարդու հետ, հանրային պաշտպանի հետ, քննարկել այն հարցերը, որ ինքը չի ուզում քննարկել։ Պետությունը չի կարող հարկադրել մարդուն իր գործի հետ կապված փակ տեղեկատվությունը քննարկել մի պաշտպանի հետ, որին ինքը չի ուզում տեսնել որպես պաշտպան։ Իսկ եթե ինքը չքննարկի, դա իրավաբանական օգնություն չի բոլոր դեպքերում։ Ուրեմն այս ամեն ինչից ելնելով, ես գտնում եմ, որ գաղափարը բացարձակապես չի համապատասխանում նախօրենքին, որովհետև դուք հարցրեցիք ընդհանուր հարցի սահմանադրության վրա գաղափարի հեղինակը, ընդհանրապես սահմանադրության վրա այդպիսի ընդհանուր հղում կատարելը սահմանադրության մեջ կան, ասենք թե, չգիտեմ, բնապահպանական իրավունքներ, չգիտեմ, դատարանակազմության հետ կապված դրույթներ, անգամ համայնքները ոնց են ձևով համայնքի, եւ այլ, հիմա որ հուզված են կապիներ հեղինակ։ Ընդհանուր հղում սահմանադրության վրա ես կարծում եմ, որ այստեղ բան չի, այն կազմը չի համարված, որ այս կարգի ընդհանուր հղումներով այս կարգի լուրջ հարցերի փորձարվի ընթացք տա։ Սա հայտարարություն, որտեղ գտնում եմ, որ միջնորդություն, որպես այդպիսին, քննարկվել այստեղ չի կարող։ Այո, դատարան